Վաղ առավոտից խորհրդարանի այգու ամբողջ տարածքում ազգային ժողովի աշխատակազմի ամենակչախոս աշխատակիցները, այգեպանները նոր բուսատեսակներ են հանում ջերմոցներից ու տնկում նախօրոք մշակված հողերում։ Այգի գործները հոգատարությամբ մաքրում փխրեցնում են հողը, հնձում խոտածած քատվածները, ետում ծառերն ու նոր կյանք հաղորդում Երևանի ամենագեղեցիկ այգիներից մեկին։ Այգեպան Սիմա Աբգարյանն ամբողջ ձմեռ հետևել է բույսերի տրամադրությանն ու ախորժակին։ Աշնանը տարհանված ու ամբողջ ձմեռ ջերմոցում խնամքով պահված բուսատեսակները մասնագետները նորից բերում են արևի անմիջական շողերի ներքո տնկելու։ Բույսերը շատ զգայուն են, այգեպանները գիտեն նրանցից յուրաքանչյուրի բնավորությունը, հողում տնկելիս հաշվի են առնում բոլոր դետալները, եղանակային պայմաններից մինչև ստվերի առկայություն։ Գարնան աշխատանքները, որ սկսվում են, առաջինը կոսմետիկ մաքրում ենք տարածքը, հետո տեղափոխում ենք դրսի բույսերը, աշնանը բերում ենք, գարնանը նորից հանում ենք դուրսը, տեղափոխել ենք ագավաները, յուկաները։ Գորգային ձևավորումների համար ջերմոցն արդեն լքած, ագավաները եւ յուկաները ցրտադիմացկուն չեն։ Նրանց հայրենիքում միշտ տաք է։ Մեր ձարևադարձային բույսերի խնամքի հարցում ազգային ժողովի աշխատակիցները մասնագիտացած են։ Մինչ օրս ոչ մի բույս չի ցրտահարվել։ Ավելին, ագավաները ձմռան ընթացքում հասցրել են նույնիսկ բազմանալ։ Ծառատեսակների շարքում իր յուրահատուկ տեղն ունի կարմիր գրքում գրանցված մանուշակագույն հուդայածառը։ Չնայած ոչ տրամադրող անվանը, հուդայածառն այգում այլ ծառերի հետ բավականին հաշտ է ապրում։ Այլ ծառերի շարքում կան աշխարհի ամենաբարձր ու սլացիկ սեկվոյաները, մետաքսե ակացիաները։ Ինչպես մեզ հետ զրույցում նշեց այգեգործ Սիմա Աբգարյանը, ջերմոցային բուսատեսակները հաճախ գեղեցկացնում են ոչ միայն այգին, այլև ազգային ժողովի աշխատասենյակները։ Այգեպանը չի բողոքում խորհրդարանի աշխատակիցներից, ասում է, խնամքով և սիրով են մշակում սենյակային բույսերը, սակայն լինում են դեպքեր, երբ ծաղիկները հատուկ հոգատարության կարիք են զգում։ Աշխատակազմը հիմնականում խնամքով են վերաբերվում ծաղիկների նկատմամբ իրենց, մնացածն էլ ազվագյուտ դեպքերում լինում ամենք վերակենդանացնում տանում տալիս ենք իրենց, ուշադրություն ջրել, իրանց հատուկ դեղեր ենք սրսկում, որ չլի լվիճապատվեն, ուսի վարդերը հետում ենք։ Այգու հարդարման աշխատանքներում ներգրաված են 10 այգեպան։ Նրանք աշխատանքի որևէ բաժանում չունեն, հավասարապես հետում են ծառերը, խնամում բույսերն ու ջրում այգին։